Մարմարուկը սուրվարակիչ հիվանդություն է, որը բնորոշվում է մարմնի ցանով, բարձր ջերմությամբ եւ աճկերի արյունալեցումով։ Ունի բարձր վարակելություն 90-ից 95%, այսինքն կարմիրուկով հիվանդի հետ շփվող 10 մարդկանցից 9-ը կարող են վարակվել։ Կարմիրուկը կարող է առաջացնել մի շարք բարդություններ, առավել հաճախակի հանդիպող բարդությունը թոքաբորբերն են, օտիտները եւ էնցեֆալիտները։ Կարմիրուկը կարելի է կանխարգելել պատվաստման միջոցով, դրանով իսկ ապահովելով կայուն իմունիտետ ամբողջ կյանքի ընթացքում։